Երևանի ընդհանուր իրավասության դատարանն այսօր որոշում կայացրեց երկու ամսով կալանավորել պետական պահպանության ծառայության պետի նախկին առաջին տեղակալ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանին։ Այդ մասին ազատությանը փոխանցեց հատուկ քնչական ծառայության խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Հայաստանի երրորդ նախագահի մերձավորներից Վաչագան Ղազարյանին մեղադրանք է առաջադրվել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացրած հայտարարագրերում իր ունեցած դրամական միջոցների իրական չափի մասին հայտարարագրման ենթակատվյալները թաքցնելու, ինչպես նաև ապօրինի հարստանալու համար։ Բարձրաստիճան նախկին պաշտոնյային կալանավորելու միջնորդությունը ներկայացրել հատուկ քնչական ծառայությունը, որն էլ քննում է Հայաստանում առաջին անգամ ապօրինի հարստացման հոդվածով հարուցված քրեական գործը։ Նշեմ, որ մինչ այս պահը հայտնի չէ, թե ով է Ղազարյանի փաստաբանը։ Հիշեցնեմ, ըստ հատուկ քնչական ծառայության Ղազարյանը չի հայտարարագրել $1,272,900, €218,000 և €460,000,000 գույք։ Հիշեցնեմ, մինչև ձերբակալումը իրավապահները խուզարկել էին Վաչագան Ղազարյանի մայրաքաղաքի բնակարանը եւ հայտնաբերել առանձնապես խոշոր չափերի գումար։ Ազգային անվտանգության ծառայության կադրային ռեզերվում գտնվող գեներալ-մայոր Վաչագան Ղազարյանին ԱԱԾ-ն ձերբակալեց հունիսի 25-ին Երևան քաղաքի Չարենցի փողոցում գտնվող Յունիբանկի մուտքի մոտից։ Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդել էր, որ Ղազարյանը բերման ենթարկվելուց հետո անձնական խուզարկության ընթացքում ներկայացրել է Յունիբանկից դուրս գալու պահին ձեռքին առկա պայուսակի պարունակությունը, որում եղել է $120,000, ինչպես նաև $436,000,000 Վաչագան Ղազարյանի անվամբ գրանցված ավանդային հաշվեհամարից։ Իսկ նրան բանկ ուղեկցած Lexus մագնիշի մեքենայից հայտնաբերվել էր $50,000։ ԱԱԾ հաղորդագրության համաձայն, ըստ Վաչագան Ղազարյանի, բանկից գումարի կանխիկացման նպատակը եղել է այն իրական տիրոջը վերադարձնելը, իսկ թե ով էր գումարի իրական սեփականատերը, Ղազարյանը չի ցանկացել հայտնել։ Վաչագան Ղազարյանն անձնական խուզարկության ընթացքում ներկայացրել է առօրյա ծախսերի համար գրպանում եղած $500 ու $213,000։ Միևնույն ժամանակ ԱԱԾ-ն հաղորդեց, որ տիրապետում է օպերատիվ տեղեկատվության, ըստ որի Ղազարյանին բերման չեն թարկելու դեպքում վերջինս պատրաստվում էր կանխիկացնել Արջին բանկում իր հաշվին առկա $860,000,000 ու կնոջ Ռուզաննա Բեգլարյանի անձնական հաշվի համարին առկա $690,000,000, ընդհանուր հաշվով $1.5 միլիարդ կամ ավելի քան $3,000,000։ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Ղազարյանը ԱԱԾ-ի խուզարկության ընթացքում հայտնել էր, թե Յունիբանկի և Արջին բանկի հաշիվներում առկա գումարը մոռացել է ներկայացնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի տրամադրած հայտարարագրում։ Ուշագրավ է, որ հատուկ քնչական ծառայությունը մեղադրանքում չի ներկայացրել Վաչագան Ղազարյանի և նրա կնոջ հաշիվներում արձանագրված $1.5 միլիարդ կամ ավելի քան $3,000,000, ինչի մասին տեղեկացրել էր ազգային անվտանգության ծառայությունը։ Ընդ որում, Ղազարյանն այս դեպքում ևս ասել էր, թե մոռացել է հայտարարագրել այդ գումարները։ Հատուկ քնչական ծառայության խոսնակ Մարինա Օհանջանյանն այս հարցի առնչությամբ ասաց. «Նախաքննության գաղտնիությունից ելնելով այս պահին դեռ մանրամասներ չեն հրապարակի»։ Նաև հավելեց. Ղազարյանին մեղադրանք առաջադրելու համար ձեռք են բերվել բավարար ապացույցներ։